լավագույն ընկերը։ Ժամանակն է ֆիլմը արդեն 6 տարեկան է, եւ ես լինելով Կամո Ունանյանի ընկեր կարող եմ բացառապես շեշտել։ Ֆիլմը բավականին շատ երկրներում ման է եկել։ Ես անձամբ վարել եմ ոչ միայն Հանրապետության ներսում, այլ նաև Միացյալ Նահանգներում ներկայացրել եմ ֆիլմը։ Եվ այսօր ինձ թվում է ինձ հետ միասին գրեթե մեծ ամասնությունը դիտելու է կարծես թե առաջին անգամ։ Եվ այս պայը ես խնդրում եմ մի հատ բարձր ծափարեք սկզբում այն անհատին, այն երեկոյին, այն մեր աշխարհի չեմպիոնին, պրոդյուսերին և կազմակերպչին Ուրեմն Մեկաբովյանին, բարձր կարողային խնդրում եմ։ Անհանգիստ անձնավորություն իր կյանքում, նա մի հիանալի երեկո է այսօր կազմակերպել։ Բնականաբար դուք արդեն հասկանում եք կարմիր գորգ, այսպես ինչպես սիրում է լինել կարգը ընդհանրապես ֆիլմի պրեմիերաների, բայց իրավիճակը հասկանում եք երկրի այնպիսին է, որ մենք չենք կարող մեզ դուր տալ շատ շնորհություններ, և այսօր պետք է եզրափակվենք բնականաբար այսքանով։ Եվ հենց հիմա, երկար չեմ ուզում խոսել, արդեն ժամանակը կորցրել եք, ուզում եմ մի մեծ ալգույն սիրով բեմարթակ գրավիրել ստեղծագործական խմբ։